ա լողանում։ Կգնաս ընդե կլողանաս, պարտադիր պետք է շոչիկը մեր վրա ֆռա, չէ՞։ Հանգստանալուց առաջ պետք է ծախս անենք։ Այ Արտակ ջան, ինչ կա վախենալու Եգիպտոս թռնելուց։ Պապայդ ասել է՝ մի դոլար կտա օդաչուին, մեզ առոք-փառոք տեղ կհասցնի։ Հələ ճանապարհին է քո համար սրբիչով կարապ կսարքի, իմ թագավոր։ Ոչ մի արևապաշտպան կրեմ, ես հեսա բանկով մածուն եմ հետս վերցրել։ Եթե բան եղավ, էդի կքսեն։ Քեզ թվում է այդ կրեմների մեջ արևապաշտպան մածուն չի լցրած։ Հանգստացի, դա մարկետինգ ա։ Այսքանը հերիք ա, չէ՞։ Նայած չաղացել ես այս վերջերս, մի քիչ շատ վերցնենք։ Ոնց թե պապան ասում ա տաք շոր պետք չի Եգիպտոսում։ Լսի, հերդ ինչ գիտի, կյանքում մի անգամ ա հեռու տեղ եղել, էդ էլ ջրվեժում հարսանիքի։ Իմ բարեկամի հարսանիքն էր, թե նա ով պետք ա գնել։ Մի ներվայնացրեք ինձ։ Ինչ կապ ունի, որ հələ Եգիպտոսի տոմս չենք առել։ Մարտի 1-ից Իդրամի ճամփորդական վիճակախաղն ա սկսել։ Ու մինչև հունիսի 30-ը Իդրամի QR-ով որ վճարումներ ես անում, այդ կտրոնները կուտակում ես ու կարաս 1 միլիոնի ճամփորդական վաուչեր շահես։ Սիրտս վկայում ա, որ ես շահելու եմ։ Լյուբոյ պահի պետք ա պատրաստ լինենք, որ թռնենք Եգիպտոս, նենց որ վեշերդ հավաքի։ Ասում ա Եգիպտոսում էս տարի ակցիա է, որ գնում ես բուրգերը նայելու, ֆրին անվճար են տալի։ Հենց որ վեշերներդ հավաքեք։ Հոր ասա քիչ հաց ուզի։ Սամոլյոտում սիրտը չխառնի։